2016 թվականը մոտ է արդեն ավարտվում է իրավունքթերթը մի քանի ամանորա բլից հարց է պատրաստել, ակնկալում եք ապա քաղաքական պատասխան, բլից պատասխաններ։ Այս տարվա ձեր ձեռբերումը։ Այս տարվա իմ ձեռբերումը, ես այսպես լայն ասեմ, դա եթե ես երկու բան ասեմ, մեկը որ ամենաակտիվ պատգամավորն է, դա ձեռբերում եմ համարում, ասենք ելույթներ, հարցեր օրենսդրական նախաձեռնություն, պարլամենտ մոնիտորինգ։ Հասկանալի է։ Եվ երկրորդ, այնուամենայնիվ մենք բոլորս անցնում ենք քաղաքական հասունացման շրջան։ Տարվա բաց թողումը։ Ձեր բաց թողումը։ Տարվա բաց թողում էլ ավելի շատ ակտիվ կարելի է ժողովրդի հետ աշխատել։ Տարվա կորուստը։ Այդպիսի կորուստ չեմ ունեցել։ Տարվա անակնկալը։ Տարվա անակնկալը իմ փոքր զավակի, տղայիս հասունացման, մեծացման այս ակտիվ։ Ամանորյա սիրած ուտ ես, որը պիտի լինի միշտ ձեր սեղանին։ Խոստովում եմ, անպայման։ Սիրած խմիչք ամանորյա։ Ես սիրում եմ Ղարաբաղի թթի օղի, այն որ մեր տանը միշտ կա։ Ամանորյա հեքիաթ, որին մինչև հիմա հավատում եք։ Ամանորյա հեքիաթը մեր կյանքն է, եթե դու քո կյանքով և քո ընտանիքով, քո ժողովրդով կարողանում ես ուրախանաս, ուրեմն կյանքը կայացել, եթե դու անդադար դեպրեսիոն, ես պրագմատիկ, արագ վերարտադրվող մարդ եմ ինձ համարում, և դու պետք է եղածով ուրախանալ և բավարարվել։ 2016 թվականը կապիկի տարի էր, ամենամեծ կապիկությունը որը տեսակ այս տարի։ Կապիկություն շատ բարդ բան եք ասում, եթե դի լուրջ պատասխանը եք չի պատասխանել։ Կարող եք ուրը պատասխանել։ 2017 թվականը ակլորի տարի է, կես կատակ կես լուրջ, որտեղ երբ եք ակլորանալու և ծուրուղու կանչելու։ Կարծում եմ մեզ ստուգատես է սպասում խորհրդարանական ընտրությունները։ Օրիգինալ ամանորյա մաղթանք մեր ժողովրդին։ Ես մեր ժողովրդին մաղթում եմ, որ ինքը ինչպես որ քաջ եղելա միշտ քաջ լինի և ձեզ ցուսաբերի միջև էր սկզբունքայնություն։ Շնորհակալություն։